Այ դրանով տալ բաժին։ Մի րոպե, մի րոպե։ Գելխեցի Պերաշկինա։ Այո։ Մի րոպե։ Նիկոլ Փաշինյան, մի անգամ ասել է մեր գործ է։ Ուրեմն դու միայն ապահով կարող ես լինել Ալիևի դռանը կապած մեդալ։ Բայց ի՞նչ է արել, որ բերման եք ենթարկում։ Պերաշկին, դու ուտելու ես։ Ինչպես չի կատարել։ Ուտելու ես շների հյուրանոցում, քեզ էս էլ չի հասնում։ Դուք ինչ եք այսպես հանցագործի պես։ Պատճառը Պերաշկին։ Ոլորազարդերով։ Մի խոչընդոտեք, արի։ Չեք խոչընդոտում։ Պերաշկի բերելու համար ձերբակալում եք, տանում եք։ Վերցրեք, վերցրեք, գնացեք այն կողմ։ Հարգելի լրագրող, մի խոչընդոտեք։ Նստեք, ուր Գնեք, փակ արկղ բերելու համար եք բերման ենթարկում։ Արկղը չտեղադրում է։ Հա, դա ասենք։ Արկղը մեր, այդ արկղը մեր համար անհայտ է, չգիտենք ինչ ծագում ունի։ Տեսեք, որ դատարկ էր։ Ոնց չեմ տեսել։ Հիմա վտանգավոր չէ, որ անհայտ է, տեսեք մեջին։ Իրա հետ է, իրա հետ է գնում։ Բայց ձեր ոստիկաններն էլ էին հետը։ Պարզ են, գիտես թե մեջ ինչ է։ Այդ տղամարդը նախկինում նախագահի թեկնածու է եղել միշտ իմ հիշելով։ Այո, ճիշտ է։ Ալո։